համաձայնությամբ կապրեք, որ ձեր հարևանը Ոչ, չի ասի, չեմ ապրի։ Ոչ է թուրքին։ Ոնց կարանք ապրենք, եթե դրանք մեր թշնամին են։ Դե հիմա չի ստացվի, քանի որ մեր սերունդը գնացին Ղարաբաղում զոհվեցին այդ բանը։ Գնալով ավելի վատ է։ Հիմա ասեմ, հայը հայի հետ չի կարող ապրի։ Թուրքը բանը ադրբեջանցին հայի հետ կապրի, չի ապրի, քանի որ աշկնի առաջ շատ վնասներ են տվել, շատ բաներ են արել։ Մեր կոնկրետ օրինակը Ղարաբաղը։ Ղարաբաղը ինչ է։ Ես այնքան եմ արել, իմ տղան ծառայ է Ղարաբաղում, Եղնիկներում, ես ամբողջ տարին այնտեղ եմ եղել, գիտեմ ինչ-ինչ է։ Եթե լինի հենց վաղը մյուս օրը դժվար է։ Իսկ եթե լինի 10 տարի, 15 տարի, 20 տարի ժամանակ անցնի հնարավոր, բայց վաղը հնարավոր չէ, որով սպիներ կան չի վերացվել։ Այո, այո, նոր Հնարավոր չէ։ Դրանց հետ հնարավոր չի։ Որտեղ շատ սրված է, ոչ մեկն էլ չի ընդունի հիմա։ Կոնկրետ ես էլ չեմ ընդունիլ հիմա։ Դե որ տենց ղեկավարությունը իրար դեմ սրված է, ժողովուրդը բանով են լցված, իրանք միշտ դպրոցում էլ, մանկապարտեզում էլ երեխեքին սովորեցնում են, որ հայերը մեր թշնամին են, հայերը ես ինչ են, էլ ինչ Ինչ վտանգներ կան։ Ամեն վտանգ էլ կա, ինչ իմանաս ինչ վտանգ կա։ Կարող է այն էլ հենց դիտում որ մի բան լրտեսի, մի բան կորզի վենի գնա, ինչ իմանաս, թուրքին է տվար կա, ադրբեջանցուն է տվար կա։ Դեպի լավը չենք երթալու, պարզ է։ Դեռ մենք դեպի վատը, դեռ մենք կործանում, ոնց որ Թուրքիան Հայաստանի կեսը վեկալա մեջ էլ տես պետք է վերջը։ Ես էդ եմ հասկանում, ուզում ես ճիշտ է, ասեմ, ասեց։ Դու դրան եմ գնեմ։ Մենք ուզում ենք խաղաղություն էլի, լավ էլի, երեքոնց վրա չկրակեն, բանակեն էդը։ Ամեն օր կրակոցնի կա, խաղաղությունս որ նա Հիմա կա։ Ամեն օր չկա, ամեն օր էլ ասում են, որ կրակեցին, որ ես իմ սահմանում բանը մարդ ա մեռել, զինվոր ա մեռել, բա ինչա, դրանք ինչ ան, ինչա կոչում։ Դե հիմա եթե պաշտպանվի այդ ստորագրությունը, այդ պայմանագիրը, իհարկե լավ կլինի, բայց դե կասկածալի կա, քանի որ կողքից նորից եմ կրկնում, կողքի պետությունները չխանգարեն։ Դե վաղ օրը 15 հանրապետությունները դուրս եկան, Հայաստանը պիտի դուրս չգա Ռուսաստանի կազմից, որովհետև Հայաստանն էսքան էր շրջապատված թշնամիներով, իսկ մենք ասենք չէ, անկախություն, դե անտերությունը լավ։ Լավ է, լավ, չի կարա Ամերիկան, ոչ Ֆրանսիան կարա քեզ փրկի, ոչ է, այդ մենակը Ռուսաստանն էր մեր փրկությունը։ Լուբոյ դարը ռուսն է պահել հայերի։ Էս եսի միշտ մաֆիա դրան իրանք ինչ արին, չարին սենց արին։ Դե չէ Նիկոլը ով է, Նիկոլը մաֆիայի են պոչն է։ Ոնց ասում են նենց անում։ Ու չեն էլ հասկանում, որ էս մաֆիան մուսուլմանական եւ քրիստոնեական գործ է, էս վաղը մուսուլմանը սաղին տիրանալ բանոն խելքի են գալու հուշ ալնելու։